Շախմատի տախտակը վարժ դասավորել Արսենը կարողանում է 2 տարեկանից։ Լավ չէր խոսում, բայց անգիր գիտեր խաղաքարերի անուններն ու տեղերը։ Հիմա 7 տարեկան է, հավակնում է շախմատի Եվրոպայի չեմպիոնի տիտղոսին տարեկիցների շրջանում։ Խոսել շատ չի սիրում, ավելի շատ խաղում է, որվա ընթացքում 2 ժամը պարտադիր է։ Նա խնդրում է սևերով սկսել։ Դե սևերով ավելի հեշտ է։ Ինչ տարբերություն։ Սևերով ինձ դեմ ես խան կարեմ պատասխանեմ, իսկ պիտակով ես չեմ կարա։ Մոտ 1 տասնյակ պատվոգրեր ու մրցանակներ, որոնց Արսենն արժանացել է 2 տարում։ Պրոֆեսիոնալ շախմատ խաղում է 5 տարեկանից։ Տարեսկզբին Անդրանիկ Մարկարյանի անվան մրցաշարում զբաղեցրել է առաջին տեղն ու 6 տարեկանում լրացրել առաջին կարգը։ Շախմատիստները դրան սովորաբար ավելի ուշ են հասնում, իսկ Արսենը համեստորեն հիմնավորում է։ Շուտ սկսեցի դենցելով։ Նրանք ուշ են սկսում ուշելու։ Շախմատ խաղալ ռադիոֆիզիկ հորից է սովորել։ Միքայելն ասում է, որ հատուկ ջանքեր չի գործադրել, փոքրիկը տեսել է, հետաքրքրվել ու սպունգի պես կլանել։ Միշտ եղբայրներով հավաքվում, ես միշտ մեր ամենալավ ժամանցը շախմատ խաղալն էր։ Քայլերը սովորելուց հետո դադար չունի, ինքնուրույն պրպտում է համալրում գիտելիքների զինանոցը, հորն աշխատանքից հաճախ է անակնկալներով դիմավորում։ Ասենք 2 փղով մատը բան ինքը ինքնուրույն, ես ոչ մի անգամ չի ասել, գրքից բաներ արել, ես եկել եմ, ինքը ասել է արդեն շատ արագ անում էր, արդեն 5 տարեկանում շատ արագ այդ բաներն անում էր էլի։ Արսենը նաև մի ամբողջ պարտիա կույր շախմատ է խաղում։ Հայրը 2 քայլով խնդիրներ է առաջադրում, իսկ նա լուծում է առանց տախտակին նայելու։ Շատ է օգնում խաղի ընթացքում քայլերն արձանագրելու նրա սովորությունը, որը դարձյալ ինքնուրույն 5 տարեկանում է ձեռք բերել։ Երևի ոչ մեկ այդ տարիքում չէր գրում, ինքը գրանցած պարտիան դուրս էր բերում։ Հայաստանի պատանի շախմատիստների առաջնությանն այս տարի Արսենը կիսել է մրցանակային առաջին տեղն ու Եվրոպայի ուղեգիր նվաճել։ Մի քանի օրից կմեկնի Չեռնոգորիա։ Մինչ այդ պարապում է 1 տախտակի վրա 1 համակարգչով, բարելավում է վարկանիշը։ Համակարգիչն ի դեպ հաղթանակով է վաստակել։ Իր տարիքային խմբում առաջինն էր նաև հունիսին Վրաստանում կայացած շախմատի Եվրոպայի գավաթի բաց առաջնությանը։ 6-ից 6 տարա, հետո մի հատ պարտվեցի, հետո էլի 2 հատ տարա։ Գավաթից ու մեդալից ավելի համակարգչի համար է ուրախ։ Հիմա ոչ միայն խաղում է, այլև ուսումնասիրում սիրելի շախմատիստների հաջողված պարտիաները։ Ալեքսանդր Ալյոխինին, Խուսե Ռաուլ Կապաբլանկային, Ռոբերտ Ջեյմս Ֆիշերին։ Մինչ Արսենը պատրաստվում է գրավել Եվրոպան, հայրը հովանավորներ է փնտրում, արձագանքել է միայն Արագածոտնի մարզպետարանը։ Պարտության Արսենը սովոր չէ, հատուկ այն դեպքերում հուզվել է նույնիսկ լաց եղել, բայց Եվրոպա հաղթանակի վստահությամբ է գնում։ Սեպտեմբերի 29-ից հոկտեմբերի 9-ը ուժերը չափելու է 12 երկրի մինչև 8 տարեկան 60 շախմատիստների հետ։ Ցոլնե Միքայելյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։